Եկեղեցին պէտք է մաքուր մնա, վերջ։ Պետությունը պէտք է մաքուր մնա։ Առանց պետության այս եկեղեցին էլ չեն բանանում։ Ինչքան էլ բարձր գնահատենք, ինչքան էլ ասենք, եկեղեցին պիտի հասկանա նաև պետության կողքը պէտք է կանգնի, բայց ոչ այս տեսակ թույլ իշխանությունների։ Ինչ է նշանակում, ով որտեղից ինչ ասի, վեր կենան գան եկեղեցուն բան ասեն։ Հիմա ռևիզիա ենք ենթարկում 1700 տարվա ընթացքում, որ եկեղեցականը ինչ է եղել, կուսությունը խախտել է 18-րդ դարում, 14-րդ դարում, թե չէ, դա ծաղր է։ Սա էս թեման է, էս ունենք մենք։ Էս սրանց բարոյականությունը ազատ անկման մեջ է, էս խունտայի։ Հոգևոր դասի իրավունքները բացարձակապես ոտնահարված է։ Իրանք կռվում են, իրանց աթոռի համար են կռվում։ Երկուսն էլ ենթակա են ձերբակալման, երկուսն էլ ենթակա են ձերբակալման։ Հիմա պարզապես Փաշինյանի շանսն է, որ ինքը պիտի ձերբակալի իրան։ Ես 100%-ով համոզված եմ, խաբկանք է էլի էս, որովհետև կաթողիկոսը մենք բոլորս էլ գիտենք, որ ինքը այլանդակ մարդ է։